շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին ու մրցանակակիրներին այս միջավայրը ստեղծելու համար։ Կարծում եմ, որ շատ կարևոր է ավանդույթի շարունակությունը։ Իմ խորին համոզմամբ ստեղծագործող, պայքարող մարդիկ իրական պայքարողները, իրական ստեղծագործողները երբեք դա չեն անում այն ակնկալիքով, որ երբևէ իրենք մրցանակ կստանան կամ էլ իրենց գործը ի ցույց կդրվի ուրիշներին։ Նրանք դա անում են իրենց հոգու կանչով և ցավոք սրտի հաճախ անում են նաև անհնազողության գնով։ Այսօր ունեցանք այդպիսի օրինակ և Արմին Գրիգորյանը, ես հրայակ եմ իր անմիջական փաստաբաններից, որ կատեգորիկ հրաժարվում էր դիմել այս իշխանություններին, որպեսզի առողջական պատճառով փոխվի նրա խափանման միջոցը։ Այո, ուներ որոշակի առողջական պրոբլեմներ, բայց պետք է նաև ասեմ, որ այդ առողջական պրոբլեմները չեն հանդիսացել այսօրվա իր ավերժության պատճառը մասնագետների առաջին արձագանքները, այն է, որ նա մնացել է սրտի, ես ասում են, աքշիրնի ինֆարկտից։ Երբեք իր սրտի համար որևէ բժշկի չէր դիմել։ Ես բազմաթիվ մրցանակաբաշխությունների եմ մասնակցել և արձանագրել եմ, որ այս մրցանակաբաշխությունը նպատակ ուներ իհայտ բերել, ցույց դնել հանրությանը այն աշխատանքները, այն ավանդը, որ ունեցել են մարդիկ մեր ազգային արժեքները պահելու, պահպանելու և ավելացնելու ուրեմն գործով։ Բայց այսօր տեսնում եմ, որ նաև մրցանակակիրների մեջ կան մարդիկ, ովքեր հիմա զբաղված են այն մարտահրավերներով, որ ունեն մեր ազգային արժեքները և պայքարում են դրա ուղղությամբ։ Սա շատ կարևոր հանգամանք է, եթե նայենք մեր շուրջը և տեսնենք, թե ինչ է կատարվում։ Ես վստահ եմ, որ սա ժամանակավոր երևույթ է հասարակության կյանքում, պատմության ընթացքում բազմաթիվ անգամներ են եղել այսպիսի իրավիճակ, այնքան, որ նույնիսկ շատերին, չգիտեմ, գայթակղություն ասեմ, թե փաստերի պարտադրանք ասեմ, փորձում են հիասթափվել մեր ժողովրդից, փորձում են տարբեր ծայրահեղությունների գիրկ մնքել։ Ես չգիտեմ մի ժողովուրդ, որ առանց պետականության շատ երկար ժամանակ դիմացել է։ Երևի մենք եզակիներից ենք։ Այո, կարելի է տարբեր օրինակներ բերել, բայց նրանք որպես ժողովուրդ չեն կարող լիարժեք համարել, որ իրենց ազգային առաջնահերթությունները իրականացվում են։ Պետությունը նրա համար է, որպեսզի այդ առաջնահերթությունը իրականացնի։ Պետությունը նրա համար է, որպեսզի ժողովրդի հավերժությունն ապահովի։ Պետությունը նրա համար է, որպեսզի ժողովրդի անվտանգությունն ապահովի։ Եթե պետությունն ի վիճակի չէ սահմանելու, դա ուղղակի ողբերգություն է ժողովրդի համար։ Ես խորապես համոզված եմ, որ բազմաթիվ արժանի մարդիկ, բազմաթիվ արժանի գործեր այս լսարանում ներկայացված չեն։ Բայց միևնույն ժամանակ էլ շատ լավ հասկանում եմ, որ
մի միջոցառումով կամ մի մրցանակաբաշխությամբ անհնար է ամբողջը ընդգրկել, և այս առումը իհարկե իմ ցանկությունս է, և ես իմ աջակցություն եմ հայտնում Հայկյան մրցանակաբաշխությանը, որպեսզի այն լինի հավեր, լինի ամեն տարի, և որպեսզի մենք կարողանանք մեր ուժերին, այսպես, ներածիչապ խրախուսել, և մեր շնորհակալությունը հայտնել այդ խրախուսանքով, այդ մարդկանց։ Շատ շնորհակալ եմ բոլորին։